Եթե մի օր բողոք քեզ նրա կոշտացած ու սևացած ձեռքերից, հիշիր, որ հրացան է բռնել, որ արկ է բռնել ու ձեռքերի վրա տարել է ընկերոջ դիակը. Եթե մի օր բողոք քեզ նրա չափազանց շատ տվացող լրջությունից, հիշիր, որ մեծացել է ժամանակի շուտ, որ սրտի վիշտը մորմոք էլ չի լինում. Եթե մի օր բողոք քեզ տեղ-տեղ երևացող սպիտակ մազերից, հիշիր, որ չեն սպիտակել տարիների ավելացումից այլ, արյունից, մահերից, հավերժական հրաժեշտներից. Եթե մի օր բողոք քեզ սիրուց, հիշիր, որ շատերի սերերը գնացին հավերժ ու մնացին կարոտ տակ գրկի. Եթե մի օր որոշես լքել, հիշիր, որ հոգին լքված է արդեն։